Yegak. Uregak. Baba induna. Himameng oveng. Arzivi zake. Urah zvart terşkodum er vandagum. Չիմանալով որ երկինքի արքան իր հայրն է այսօր մարդիկ ուրախ զվարթ թռչկոտում են կյանքը իբրև թե ապրում են եւ այլն առանց հասկանալով որ երկինքի աստվածը հավիտենական բոլոր բարիքների աղբյուրը իրենց հայրն է եւ արակել ասում է նրանք խորտացել են խորտ են նրանք մոռացել են աստծուն որ մեզ խորտ որդիներ ապրում են հերացել են նրանք աստծուն իսրայելի քաղաքացիությունից երկինքի քաղաքացիությունից հերացել են նրանք հույս էլ չունեն եւ բարապ պաներով են ուրախանում մեղք են մեղք են կարծում եմ մեզանից շատերս YouTube-ը նայում ենք, տեսնում եք, թե ինչ տարերային աղետներ են լինում, չէ՞։ Դրանք պատահական բաներ չեն։ Դրանք մի բան ասում են մեզ, մեզի թելադրում են մի բան, որ դրանք ցավերի սկիզբն են։ Եվ Տերը պիտի գա, պիտի ազատի մեզի, բայց աշխարհը պիտի չկարողանա ազատվել։ Այսօր Արցախի ժողովուրդը թափարական 2014 թվականը աքսորություն է եղավ։ Ինչ դժվար է նրանց վիճակը, իրենց տները լքած, թողած, փողոցները, մանավանդ չեմ ասում երիտասարդները, բայց ծերերը, ծերկիները, երեխաները, ինչքան դժվար է նրանց համար, նրանց մեջ հիվանդներ կան, անկարողներ կան, հուսահատներ կան, շատ դժվար վիճակներ են։ Եվ իրենք մխիթարություն չունեն։ Նրանք աբակա չեն տեսնում իրենց կյանքի մեջ։ Բայց փառք ասում, մենք այդպես չենք։ Ինչու՞, որովհետև Քրիստոսը ունենք։ Մեր մեծ եղբայրը, մեր փրկիչը, մեր Աստվածը։ Եվ ի՞նչ է գրված նրա համար՝ «Նեղությամբ ու դատաբարդությամբ վերցավ»։ Նրա կյանքը նեղությամբ, դատաբարդությամբ վերցավ։ Ուրեմն մենք չենք կարող արքայական կյանք, հարայական կյանք սպասել այստեղ, չէ՞։ Մեզ էլ պիտի բադայի, որովհետև նրա անունը մեր վրա է, սա նրա մեզի հագարակ է։ Սուրբ Գրքի մեջ կենդանիների մասին բաներ կա գրված, Ջայլամին ասում է, որ անխել կենդանի է, ինչու համար, որովհետև ազելով գնում է, ասում է, մեկի միտքը չի գալիս, միտքը չի գալիս, որ մեկի ոտքը կգոխի։ Նա ասում է իրենների նկատմամբ այդպես անգութ է։ Սատանան իրենների նկատմամբ շատ անգութ է, մեզի էլ հագարակ է։ Ուրեմն պաստարը դարձյալ դրինք, դարձյալ պիտի խոսենք այդ մասին որոշ բաներ էլ։ Եվ մի քիչ ուզում եմ դարձյալ ծանոթացնել։ Եվ անցյալ անգամ խոսել էինք ալֆա և օմեգա դրա վերաբերյալ, ասեցինք, որ դրանք մեջ Քրիստոսի համար է գրված, որ նա է ալֆան, օմեգան, առաջինը, վերջինը, սկիզբը, վախճանը։ Եվ տեսանք, Իսուս Քրիստոսը նույնն է երեկ, այսօր և հավիտյան, չի փոխվում։ Ուրեմն ըստ այս պատկերի, երբ ասում ենք Քրիստոս նույնն է երեկ այսօր հավիտյան, ինչ ենք ուզում ասել դրանով։ Քրիստոս նույնն է երեկ այսօր եւ հավիտյան։ Քրիստոս նույնն է երեկ, երբ էր այդ երեկը, այստեղից այս կողմ, հավիտենությունից այս կողմ, Քրիստոս նույնն էր։
Երեք այսօր, այսօրը երբ է, այստեղից մինչև այնտեղ։ Այս մինչև այստեղ այսօր է։ Իսկ Հավիդյանը արդեն շարունակվում է անվախճան։ Իսուս Քրիստոս նույն է երեք այսօր եւ Հավիդյան։ Ուրեմն այստեղ գրված է, մենք խոսեցինք ալֆա, օմեգա, որոշ բաներ ասեցինք այնտեղ, հետագային նորից պիտի ասենք, այստեղ գրված է հավիդենություն, այս ծայրը, մեկել այն ծայրը, հավիդենություն է գրված, հավիդենության մասին որոշ մի բան պիտի կարդամ ես ձեզի հիմա, որը նոր գրքի գարձեմ 86-ի մեջ կա գրված, ինչ է հավիդենությունը, հավիդենական բադիժի վարտաբերությունը, այսինքն դժողքը ժամանակավոր է, թե հավիդենական, ոմանք դա հարց են անում, ասում են դժողքը ժամանակավոր է, իբրև թե մի որոշ ժամանակ անցնելուց հետո Աստված խղճալու է նրանց վրա և վերջ պիտի դնի դժողքին և պիտի ազատագրի։ Բայց մենք տեսնում ենք, որ դժողքը հավիդենական է։ Գարտանք Մատթեոսի ավետարանի 25-46 համարը գրված է, մեղավորները գնալու են հավիդենական բադիժ, իսկ արդարները հավիդենական կյանք։ Ուրեմն երկու դեպքում էլ հավիդենական է, թե կյանքը և թե դժողքը։ Հավիդենական բարը հունարեն բնագրում էոնն է, գրված բնագրի մեջ, որը նշանակում է դարաշրջան։ Օրինակ մենք գիտենք, որ դարին սկիզբ ու վերջ ունի, եթե գիտենք, թե դարին երբ է սկսվում, ապա այն 365 օրից կվերջանա։ Բայց մենք չգիտենք, թե ստեղծագործության դարաշրջանը երբ սկսվեց։ Նույն ձևով ապագայում ժամանակները երբ են վերջանալու, չգիտենք։ Հետևաբար դար ասելով տեսնում ենք, որ ճիշտ բառն է սա, անորոշ ժամանակի, էյոն, դար, ուրեմն դարը դար նշանակում է անթիվ, անհամար դարիների շարունակություն, գիտենք, որ հասկացողություն կա դարի մասին, մեր ժամանակների 100 դարվա համար դար են ասում, մեկ դար, բայց ընդհանրապես դար կամ դարաշրջան նշանակում է անվերջ դարիների մի մեծ շրջան։ Աջարյանի բացատրական բարերանի մեջ կագրված, այսպես է գրված, դարը սեմական ձագում ունի, որն է դևր, այսինքն շրջան, եբրայերեն դոր, ասորերեն դարա, արաբերեն դևր, թրքերեն դևիր, գիտենք, որ սրանք դարաշրջան են կոչում, անորոշ տարիների մի շրջան, հավիդենություն։ Եվ Աստծո կյանքի ժամանակը ճիշտ այս բառով է հիշատակվում, հավիդյանս հավիդենից։ Եվ այն հրեշտակը, որ մի ոտկը ցամաքի վրա էր, մյուսը ծովի վրա, հավիդյանս հավիդենից կենդանի եղողի վրա երդում անելով ասեց։ Եվ նույն այս բարերով հիշվում է սատանայի համար նրա բաչի ժամանակաշրջանը, երբ նա բռնվում է և ձծումպով վարած կրակի լիճն է ձգվում։ Այսպես է գրված, և բանսարգում, որ նրանց մոլորեցրեց, ձգվեց կրակի և ձծումպի լճի մեջ, որտեղ էին գազանը և սուտ մարգարեն, որտեղ
չարչարվելու են ծորեք ու գիշեր հավիդյանս հավիդենից։ Ուրեմ թե աստո կանքի շրջանը հավիդյանս հավիդենից հիշվեց, և թե սադանայինը, որ նա էլ հավիդյանս հավիդենից պիտի չարչարվի։ Ինչ ասվեց Սուրբ գրքում հավիդյանս հավիդենից, այսինքն անորոշ մի շրջան է, սա չգիտենք վաղճանը։ Եվի ուրախություն մեզ հավատացյալներիս համար գրված է, թե պիտի թագավորենք հավիդյանս հավիդենից, այսինքն Քրիստոսի հետ մեր լինելն անվաղճան է լինելու։ Ուրեմն ինչպես ոմանք ասում են, թե եթե դժողքը վերջանա, այդ նշանակում է, որ երկինքն էլ է վերջանալու, դիեզերքն այլևս գոյություն չի ունենալու, հավիդենությունը պիտի վերջանա, կամ էլ Աստված չի լինելու, այլևս որն անգարելի է։ Այսպիսով որքան ժամանակ Աստված կա, հավիդյանս հավիդենից հավիդենությունը շարունակվելու է։ Քանի որ հավիդենությունը գա, դիեզերքը գոյություն պիտի ունենա, երկինքը գոյություն է ունենալու, ինչպես նաև դժողքը հավիդյանս հավիդենից։ Դժողքի վարդապետության մասին Տեր Իսուս Քրիստոս, երբ խոսեց, սովորեցրեց, որ այն կմնա հավիդյան, և ասեց, այնտեղ լինելու է լաց և ադամների գրջտել, որոնց որդը չի մերնելու և գրակը չի մարելու։ Սա նշանակում է, որ այն մնալու է հավիդյան։ Եվ հայտնության գրքի մասին գարտում ենք, թե այն Հիսուս Քրիստոսի հայտնությունն է, ինչ որ հայտնությունն է սովորեցնում, դա Հիսուս Քրիստոսն է սովորեցնում։ Կասկածում ենք Հիսուս Քրիստոսի խոսքերին, Տեր Իսուս է ասում, մենք չենք կասկածում, Փառք Աստծո, այն պիտի մնա հավիդյանս հավիդենից։ Ուրեմն սա անորոշ մի շրջան է, բարեդար, ոսկիզ ունի, ոչ վաղճան ունի, ոսկիզը գիտենք, որպեսզի նրա վաղճանը իմանանք։ Ուրեմն մենք այստեղ հիմա գարտում ենք ճշմարտության խոսքը շիտակ կդրել։ Հայերենի մեջ գրված է Տիմոթեոս, երկրորդ Տիմոթեոս և երկրորդ գլխի 15 համարը, որտեղ որ գրված է, ասում է, ջանք արա, քո անձդ ընդիր ցույց տալ Աստծո առջև, այնպիսի բանվորմը լինելով, որ պիտի չամանչես, ճշմարտության խոսքը ճիշտ բացատրելով։ Ուրեմն ջանք արա, քո անձդ ընդիր նշանակում է proof եղած, աբացուցված, ջանք արա, քո անձդ աբացուցել, փաստել, և ջանքով, ջանք արա, որ հասնես դու այնտեղ, ջանք արա, քո անձդ ընդիր ցույց տալ Աստծո առջև, վստահելի ցույց տալ Աստծո առջև, այնպիսի մի բանվոր աշխատող լինելով, Աստծո աշխատողը լինելով, բոլորս էլ աշխատողներն ենք, չէ Աստծո, մենակ քարոզիչները չէ, բոլոր հավատացյալները Աստծո բանվորներն են, աշխատողներն են, շատ տեղիչ, այնպիսի բանվորը լինելով, որ պիտի չամանչես, ճշմարտության խոսքը ճիշտ բացատրելով։ Եթե ճշմարտության խոսքը ճիշտ չբացատրես, մի օր պիտի ամանչես։ Ուրեմն այստեղ գրված է ճշմարտության խոսքը ճիշտ բացատրել, rightly dividing the word of truth, նույնն է նշանակում, բայց որոշ տարբերությամբ, այստեղ գրված է ճշտության բաժանել Աստծո ճշմարտության խոսքը, և հայերենի մեջ էլ գարտացինք ճշմարտության խոսքը շիտակ բացատրել, բայց ճիշտը այդպես չի, մենք ուզում ենք, որ ավելի ճիշտը իմանանք, ինչպես պիտի լինի, ըստ բնագրի, որը հունարենից թարգմանված է, գրված է, որ ճշմարտության խոսքը ուղիղ գդրել, ոնց որ
Ստարգորձը սովորարնում բայդը սովորում է չէ ճիշտ այդ իմասն է ուղիղ գդրել ճշմարտության խոսքը ուղիղ գդրել միտե կարևոր է դե դա իհարկե կարևոր է այստեղ անգլերենի մեջ եթե մենք նայում ենք նույն բառը գրված է straightly cutting որ նույն բանն է ճշմարտության խոսքը ուղիղ գդրել հունարեն բառը սրա օրթոդոմունդա գալինի օրթոդոմունդա նշանակում է ուղիղ գդրել ուղիղ սղոցել straightly cutting մասերի բաժանել Այդելկա թարգմանությունը դեր ուրիշ տեղեր ուրիշ ձևով էլ կան գրված հոմանիշներ են դրանք եւ բոլորն էլ ճիշտ են ուրեմն ինչու այդպես պիտի լինի այս սրա համար սա մեկ կդոր չես կարող վերցնել հեքիաթի նման Ճշմարտության խոսքը գդրել մաս-մաս անել, մաս-մաս դարաշրջանները, շրջանները, սրանք մաս-մաս իրար հետ չպետք է խառնես։ Ինչու այդ կան կարևոր է, այո կարևոր է, որովհետև Աստծո վերաբերմունքը այս շրջանների նկատմամբ տարբեր է, տարբեր մոտեցում ունի Աստված։ Նույնը չի դրա համար պետք է որ ուշադիր լինենք թե չէ ոչ հետո մենք սխալ եթե անենք կամ աչենք Տերոջ առջև ուրեմն մենք տեսանք հավիտենությունը Հավիտենությունից հավիտենություն տեսանք մենք այստեղ այս պաստարի վրա բայց Աստծո թակավորության մեջ ժամանակ գոյություն չունի ժամանակ չկա Աստծո թակավորության մեջ ու հանգարց հավիտենության մեջ այս ծրագիրը մեջտեղ եկավ Աստծո ծրագիրը ժամանակը ժամանակի սկիզբը այդտեղից է այստեղից է դրանից առաջ ժամանակ գոյություն չուներ եւ գրված է ժամանակների համար լուսինը ստեղծեցիր եւ ժամանակը հարաբերական է եթե լուսինը չլինի մենք ժամանակի մասին չենք կարող իմանալ։ Մենք գիտենք, որ լուսինը 30 օրում ինքը դառնում է երկրագունդի շուրջը, երկրագունդը ինքը դառնում է 12 ամսվա մեջ արեգակի շուրջը, որ ասենք 365 օր է եւ 1 կարորդ դեր օր էլ գա վեց շամ էլ գա, ուրեմն տեսնում ենք, որ ժամանակ գոյություն չուներ առաջ, բայց ժամանակների համար դրիր լուսինը, ստեղծեցիր լուսինը, արևը իր մայրը մտնելը կճանչնա։ Ուրեմն այս բաժինը, որ գա, այսպես եղածով, մտավ ժամանակի մեջ, առաջ չգար դա, ժամանակի մեջ մտավ, Եվ սա աստծո ծրագիրն է, որ հայտնվում է մեզի։ Այստեղ դարձյալ գրված է dispensation գրված է
Dispension Session e gırvat. Bir kani banir draması ne lazım? Dispensation. Uremen Ais Barra Dispenser Fransagan Baritsi Araçatel Vora Vora Şamarot Aysen Eşenagum Uş Ganhar Geliç Ganhar Geliç Himnar Gucune Vori Nebadakne Hivantneri Haytna Beruma Hivandutyan Vah Şerjanum Haga Hamacaragayin Gayanneri Oknutyan Buş Zarayutyan Metodesa Hamagarke Sisteme Uremen Hamacaragayin Gayanneri Oknutyan Ay sıran Gayanneren Hima yes da Teres mer bajishka vellav gidi yerge yes et imasta ket yunes chi chi gidem da but dispensation da e I think an bush gayanner en aseng astuzo kam ais gayanneri michotsov asvats bamman e anum zragiruni nabataguni astvats dispensation gayanner en drank Dispensation ասվածմանը ժամանակի մի դևողություն է, որի ընթացքում մարդը փորձվում է հնազանդվելու աստծո կամքի մասնահատուկ հայտնությանը։ Ուրեմն այդ շրջաններին աստված փորձում է, մի խոսքով probation-ի մեջ է մարդը։ Բոլոր դիեզերքը probation-ի մեջ է, նախ սատանայից է սկսած, սատանան փորձվեց և ընկավ, ատամը փորձվեց և ընկավ։ Հիմա ամբողջ մարդկությունը այս դարաշրջանների միջոցով մարդկությունը փորձում է, փորձի դակ է, որ ինչպես նրանք պիտի կարողանան աստուն հնազանդվել կամ աստու կամքը կամքին ծարայել։ Ուրեմն այս պատկերով, ինչ որ մենք տեսնում ենք հիմա, հայտնվում է այն, որ ժամանակից դուրս խոսքը ցույց է տալիս երկու դարաշրջաններ։ Նախքան ժամանակը, ժամանակից դուրս խոսքը ցույց է տալիս երկու դարաշրջաններ։ Նախքան ժամանակը, այս սրանք են, ժամանակից դուրս, սա ժամանակն էր, չէ, հավիտենության մեջ, որ հայտնվեց, ժամանակից դուրս երկու դարաշրջաններ կան, առաջինը ալֆան է, ստեղծագործության դար, մյուսը դարձյալ օմեգան է, վերջի դարաշրջանը, Եվ դարերի դարն է, դարերի դարը։ Իսկ ժամանակից ներս կան երեք դարաշրջաններ։ Եվ ութը փորձարական գայաններ կամ շրջաններ։ Ժամանակից ներս երեք դարաշրջաններ կան, այս սրանք են։ Առաջինը այս դարաշրջանն է, մեկ է գրված։ Սա կոչվում է նախաջրերեղյան դարաշրջան, Antediluvian գրված է dispensation։ Ուրեմն երկրորդ դարաշրջանը, սա է երկուս է գրված, ներկա դարաշրջանն է, present age-ն է, և սա իր մեջ ընդգրկում է մեկ, երկու, երեք, չորս շրջաններ։ Երրորդը սա է, այստեղ
Bagasume yerek biri gervas liner, bagasume vaz, edo gelaratın emyesta. Sael, yerort daraşır canne. Vori meçka, ulih yergu daraşır canner. Aysigen mege hazaramya daraşır canne. Müsnel dareri daraşır canne. Dareri dara. Yerek daraşır canner gan. Yev sırayet miyasın ergan, ute Portsevov gayanner gam şırcanner. Sıranken ay şırcanlerden. Mek, yergu, yerek, çor, zing, vet, yot, ute şırcanner gan. Ay şırcanlere bolora portiyen yentar gibi masu gomit. Asfalt portsume. Tev irenk lurçunen. Batmenk gidenk. Որ աստված փորձում է երեք դարաշրջաններն են նախաճարերյան դարաշրջանը ներկա դարաշրջանը եւ դարերի դարը երրորդ դարը բառնակում է զույգ հազարամյա դար եւ գալերիալ դարը իսկ փորձարական գայանները Şırcanlere, yedemagan gayanne, şırcanne, yetemi şırcanne, cereryan, naha cereryan şırcanne, yev, babelagan şırcanene, martkayın garavarman şırcanı, nahabedagan şırcanı, orenki şırcanı, Kristonegan şırcanı, Azaramya şırcanı yer dareri dar şırcanı. Bu da şırcan nergan. Dar koçfazı, dar yev Portsevov şırcanı miçev yegat tarberutyunu aynı. Vur dara ganknadze yergu met fizikagan popohutyunneri miçev. Vur gadarvume yergeri yeresin. İsk şırcanları bari abes portsevelu hamaren. Yergeri batmıkan antatkum. Urama yergu fizikagan մեծ ֆիզիկական փոփոխությունների միջև որ գադարվում է երկրի երեսին դա դար են ասում հիմա օրինակի համար ջերեղեղի նախաջերեղյան եւ հետ ջերեղյան շրջանի միջև դար են ասում որտեղ փոփոխություն է գադարվում այդ երկուսի ժամանակ Ջերեղեղից հետո փոփոխություն է կատարվում։ Իսկ շրջանները, առանձին շրջանները փորձության համար են, որ փորձում է Աստված ամբողջ մարդկության ընթացքում։ Օրինակ ներկա դարը սկսվում է ջերեղեղով և վերջանում է Քրիստոսի վերադարձով։ Ուրեմն ներգադարը սկսվում է այստեղից հետ ջերեղյան շրջանից և վերջանում է Քրիստոսի ծիտենյաս ներանվրա գալով։ Այս երկուսի միջև փոփոխություն է կատարվում։ Ինչ է փոփոխությունը, ինչ կատարվեց, ինչ կատարվեց այնտեղ։ Ջերեղեղը ազդեց եւ մարդկային կյանքը առաջ 900 տարի էին ապրում, չէ՞։ Մոտ 1000-ի մոտ էր ապրեց մեկը։ Ատամել 930 տարի ապրեց։ Դա ջերեղեղից առաջ էր։ Բայց նրանից հետո գնալով հիմա ներկա շրջանին գնալով կյանքը իջավ, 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 երևի ութանասուն
Կամ 90, եթե ոմանք 100 ապրեն, ազիվ այդքան է, կյանքը իջավ։ Ուրեմն, երբ փոփոխություն է կատարվում ֆիզիկական երկրի մակերևույթին, անպայման փոփոխություն է լինում, այդտեղ ջրեղեղից հետո ինչ եղավ, մարդկային կյանքը իջավ, տարիները իջավ։ Եվ դա պիտի կատարվի, այդպես պիտի գնա մինչև Քրիստոսի երկրորդ վերադարձը, Ծիտենյաս լերան վրա, երբ որ գա ինքը։ Այդ ժամանակ, երբ որ Քրիստոս կա Ծիտենյաս լերան վրա, մարդիկ դարձյալ ապրելու են երկար։ Այսինք Քրիստոս օրգա ամեն ինչ ռիվերս պիտի անի, հետ պիտի վերադարձնի, ինչ որ սկիզբեն գար, եթեմական շրջանից և այլն, նորից ետ պիտի դարձնի, մարդիկ պիտի երկար ապրեն, փրկվողները երկար պիտի ապրեն։ Մի տեղից կարդամ ես ձեզի, Եսայի 65-ից կարդանք, 65-20, Աստված ասում է, հոն մեի մնալ քիչ օր ապրող տղա կամ օրերը չլեցված ձեր պիտի էր չլա, քանզի երիտասարդը 100 տարեկան պիտի մեռնի և 100 տարեկան մեղավորը անեծքի պիտի հանդիպի։ Ինչի 100 տարեկանում մեռավ, հիմա եթե ասենք թե մեկը 10-15 տարեկանում մեռնի, վախ, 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 ջահել, ջահել, մեռավ պիտի ասենք, չէ, այն ժամանակ 100 տարեկանում եթե մեռնի, պիտի ասեն, վայ, վայ, ջահել, մեռավ ինքը, ուրեմն մի անեծքի հանդիպավ, մի սխալ բան արեց, դրա համար է, որ ինքը մեռավ, 100 տարեկան մեղավորը անեծքի պիտի հանդիպի, ու դուներ պիտի շինեն, ու պիտի բնակեն, այգիներ պիտի տնկեն, ու անոնց բդուղը պիտի ուտեն։ Այս բոլորը հազարամյային, անոնք պիտի չշինեն, որ ուրիշները բնագին, անոնք պիտի չդնգեն, որ ուրիշները ուդեն, վասնձ իմ ժողովրդիս օրերը ձարի օրերու չապ պիտի ելա, ձարի օրերու չապ։ Եթե գնացել եք այն մեծ ծարերի մոտը, մենք եկեղեցիով շատ ենք գնացել, բազում անգամներ, Redwood մեծ ծարերը, որոնք 1000 դարվա ծարեր են իրենք, 1000 դարվա, և ինչպես մի անգամ բռնել էինք 17 հոգիով, և այդտեղ ծարեր կան, որ իրարու մոտ հսկա ծարեր են, մի 1000 տարի հետո իրար պիտի միանան։ Ուրեմն, իմ ժողովրդիս օրերը ծարի օրերուն չապ պիտի լասավ։ Ուրեմը երկար պիտի ապրեն մի խոսքով, 1000 տարի պիտի ապրեն, 900 տարի պիտի ապրեն, պատկերացնում եք։ Եվ դա պիտի լինի հազարամյայի ժամանակ, մարդիկ այդպես երկար պիտի ապրեն։ Փորձվող շրջանները տարբեր են իրարից, այդ փորձվող այս շրջանները, սրանք տարբեր են իրարից, որտև Աստծո վերաբերմունքը տարբեր է այդ ժամանակվա մարդկանց նկատմամբ։ Օրինակի համար օրենքի շրջանին օրենքով պիտի վարվի Աստված, և եթե օրինազանց են, պիտի բադժվեն իրենք։ Շնորհքի շրջանին տարբեր ձևով պիտի փորձվեն հավատացյալները, հավատքի համար պիտի փորձվեն, նրանց հավատքը պիտի փորձվի, տարբեր վերաբերմունք ունի Աստված, այդպես պիտի լինի, Աբրահամի ժամանակ, Բաբելոնի ժամանակ, ջրեղեղից առաջ, և Աստված ասեց, իմ հոգիս մարդու հետ պիտի չլա, վասնձի նրա բոլոր գաղափարները մանգուտ չար են։ Մինչ այդ, մինչև ջերեղեղը, Աստված իրենց առաջնորդում էր, Սուրբ Հոգին առաջնորդում էր իրենց, սովորեցնում էր, բայց նրանք գնալով ավելի չարանում էին։
Ուրեմն մենք տեսանք 8 շրջաններ կային, չէ՞, 8 շրջաններ, որոնք փորձի դակ են, probation-ի դակ են նրանք։ Իրանց պիտի արտարացնեն, թե պիտի չարտարացնեն։ Առաջին շրջանը դա անմեղության շրջանն է, չէ՞։ Ադամը եւ Եվան, եթե մական բարդեզում առաջին շրջանը սա է։ Անմեղության շրջան է կոչված։ Մարդը ստեղծվեց անմեղ։ Ինչպես ասեցի անցյալը, կամ սուրբ չստեղծվեց։ Որտեղ սուրբը, սուրբ չի կարող լինել, միջի որ չփորձվի։ Փորձվելուց հետո է, որ միմիայն ինքը սրբանում է։ Բայց Ադամն ու Եվան անմեղ ստեղծվեցին, մեղ չունեին, հետո մեղանչեցին։ Եթե նրանք չմեղանչեին, մնային Աստծո խոսքի մեջ հավատարիմ, նրանք սրբության կանցնեին, հետևաբար նրանց եղած սերունդն էլ սուրբ սերունդ կլիներ։ Եվ դրվեց կատարյալ մի միջավայրում։ Մարդը անմեղ ստեղծվեց և մի լավ միջավայրի մեջ դրեց նրանց, կատարյալ մի միջավայրի մեջ, մեր միջավայրի նման, չէ, այդպես է, մեր միջավայրը ինչպիսին է, որ հիմա ապրում ենք, շատ վատ, չէ, շատ վատ, մենք ապրում ենք այս ժամանակի մեջ մի հասարակարգի հետ, որոնք մի սատանաներ են դարձել, ապրելը համարյա անհնարին է դառնում, կամաց-կամաց։ Տեսեք տարբերությունը, սկզնական շրջանում, երբ որ քրիստոնեությունը եղավ, լավ շրջաբաթ էր, առաքյալները, որ հաջողություն ունեցան, գաղտնիք կար այնտեղ, ինչ էր գաղտնիքը, բոլոր մարդիկ, թեև սուտ սխալ աստվածների էին ավադում, բայց Աստուն հավատում էին։ Եթե մեկը անհավատ լիներ, ասեին, այս մարդը որտից է եկել։ Այդպես էր, բոլորը հավատում էին, բայց սխալ էին հավատում։ Եվ առաքյալը գիտենք, աթենքի մեջ ինչ ասեց։ Դեսա ասեց, որ շատ աստվածաբաշտ եք, շատ աստվածներ ունեք և այլն, մի անծանոթ աստված էլ գա, ես ձեզի դա եմ ծանոթացնում, Հիսուս Քրիստոսը։ Դեև սկզբում մի քանիսը մերժեցին, չնչի մի քանիսն էլ ընդունեցին, բայց հետագային շատ արագ ձևով քրիստոնեություն ու մութ գործեց եկեղեցիի մեջը։ Հիմակվա միջավայրը շատ վատ է, եղբայրներ, քույրեր, շատ վատ։ Որ կողմ նայում ես, մեղ ես տեսնում միայն, մեղ։ Հիսուսի մայրը Մարիամ ինչ միջավայրի մեջ էր ապրում այդ կինը, նրա միջավայրն էլ լավ չէր, և Նազարետի ժողովուրդը չար էին իրենք, և Հիսուսին ուզում էին գահավեժ դեղից քթել ձորի մեջ, որպեսզի մեռնի, և իրենք ասեցին, Նազարետից լավ մարդ դուրս չի գա, բայց այդ կինը սրբության կյանքը ապրեց այնտեղ և արժանացավ Հիսուսի մայրը լինելու։ Ուրեմն մենք էլ, եթե Սուրբ Հոգիով քայլենք, հնարավոր է, որ որոշ այս աղդոտ միջավայրի մեջ կարողանանք գոնե Աստծո հետ միասին քայլել և ապրել։ Ենթարկելով մարդուն մի պարզ փորձի, մի պարզ փորձ, Ադամին ինչ ասեց, այդ ծարից մի գեր ասեց, ամեն ծարերից համարձակ գեր, բայց պարտեզի մեջտեղ եղող ծարից մի ուտեր։ Հիմա կարևոր չի թե այդ ծարը ինչ էր, դանձեր, խնձորեր կամ սալորեր, ինչ ծար ուզում է թող լինի, կարևորը այդ չի, թե սովորաբար ասում են խնձոր, կամ ատամախնձոր, կամ
տարբեր բաներ ասում են։ Կարևորը Աստծո խոսքին հակառակ կենալն էր։ Նրանք Աստծո խոսքին հակառակ պիտի չգործեին, հնազանդ պիտի լինեին։ Ուրեմն մի պարզ փորձ մներ սա։ Մի գեր էլի ատամ, քեզի ամեն ծարերը դվա որպեսի ուդես, այնտեղ նաև կյանքի ծարը գար, չէ, կյանքի ծարը, գնա կյանքի ծարից կեր, Աստված չեր արգելում այդ դրանք։ Եվ զգուշացրեց Աստված նրան անհնազանդ լինելու դեպքում, ինչ էր լինելու, բադիժը լինելու էր մահը, այն օրը, որ անգեհ ուտես, անշուշտ պիտի մեռնիս։ Անշուշտը նշանակում է ճշմարիտ եմ ասում ձեզ, Հիսուս ասում էր, չէ, ճշմարիտ եմ ասում, իր ստուգության խոսքի ստուգությունը ճիշտ լինելը, անշուշտ պիտի մեռնիս։ Այսինքն մի պատկերացրա, հոգևորապես պիտի մեռնիս, կամ չգիտեմ, ուրիշ տեսակ մի մահով պիտի մեռնիս, անշուշտ պիտի մեռնիս։ Եվ այդպես էլ եղավ, հող է իր, էլի հող պիտի դառնաս։ Եվ գինը, Եվան, ընկավ հպարտության պատճառով, իսկ մարդը, Եվան, Ադամը, մտածելով գերավ, գինը հպարտացավ, ուզեց իմաստուն լինի, աչքերը բացվի, եւ այլն բան, արավ ու գերավ, բայց Ադամ այդպես չարեց, մտածելով, քննություն անելով գերավ։ Ես եգրեցի հայրեր ասում եմ, որ ինչպես որ Հիսուս 3 ժամ չարչարվեց խաչի վրա, այնպես էլ Աթամը 3 ժամ մտածեց, ուդեմ, թե չուդեմ, ես Եվայից անջատվեմ, թե չանջատվեմ, ախր եթե չուդեմ, Աստծուն հաջող պիտի լինեմ, բայց եթե չուդեմ, Աստծուն հաջող կլինեմ, եթե ուդեմ, Եվային հաջող կլինեմ, չեր ուզում Եվայից էլ կդրվի։ Երկար բարակ մտածելուց հետո ինքն էլ գերավ, արավ ու գերավ ու երկուսով էլ ընկան։ Ես թեև շատ բան չասի ձեզի, որտև դանդաղ եմ խոսում, բայց ավելի չեմ ուզում երկարացնեմ, որպեսզի դուք չհոգնեք շատ։ Մեր ասած բաները ամիջական առօրյա բաներ չեն, այլ սրանք վարտապետական բաներ են, էական բաներ են, հիմքի բաներ են սրանք, և եթե դուք սրանցով զինվեք, լավ գանեք, լավ գանեք։ Այսքանը։